Աննան է, ընդհանրապես 2 ամսական է, բայց արդեն հասցրել է պայքարել ու հաղթել։ Ժամանակին ցուցաբերված ճիշտ բուժօգնությունն է փրկել նրա կյանքը։ Հայաստանում 2017-ին 235 նորացնի մահ է գրանցվել, որը ճիշտ է, վերջին տարիների համեմատ ավելի ցած էր, բայց ոչ պակաս ցավալի ցուցանիշ է։ Մենք պայքարում ենք յուրաքանչյուր երեխայի համար։ Մահացության դեպքերի մեծ մասը, սակայն, հնարավոր է կանխել հետևողական ու որակյալ բուժօգնության շնորհիվ։ UNICEF-ը համագործակցում է Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հետ մահերի թիվը կրճատելու և մարզերում նորացնային խնամքն ու բուժօգնությունը բարելավելու ուղղությամբ։ 2018 թվականին Ռուսաստանի Դաշնության աջակցությամբ UNICEF-ի կազմակերպած վերապատրաստումներին մասնակցել է 650 մանկաբույժ, ընտանեկան բժիշկ ու բուժքույր տարբեր մարզերից։ Իսկ 25 նորացնային բժիշկ վերապատրաստվել է Սանկտ Պետերբուրգի պետական բժշկական համալսարանում։ Առողջապահության նախարարության հետ և Ռուսաստանի Դաշնության աջակցությամբ UNICEF-ը մշակել է նաև նորացնային խնամքի մասին ուղեցույցեր բուժաշխատողների և սոցիալական աշխատողների համար, ինչպես նաև կազմակերպել դասընթացներ Հայաստանի տարբեր մարզերի ավելի քան 10,000 հղի կանանց, ծնողների և խնամակալների համար։ Այս դասընթացների միջոցով ծնողները տեղեկանում են, ինչպես ճիշտ խնամել նորացիներին և որ դեպքերում անմիջապես դիմել բժշկի։ Վերապատրաստումներից բացի, UNICEF-ը նորացիների ինտենսիվ խնամքն ապահովելու համար անհրաժեշտ բժշկական սարքավորումներ է տրամադրել Հայաստանի մի քանի համայնքային և երևանյան հիվանդանոցների։ Փորձառու բժիշկների շնորհիվ փոքրիկ Աննան արդեն հաղթահարել է իր կյանքի ամենավտանգավոր փուլը և պատրաստ է վայելել իր առողջ ու սիրով լի մանկությունը։ Միացեք UNICEF-ին, հնարավորություն տվեք յուրաքանչյուր երեխայի ծնվել և ապրել առողջ։